Հայաստան ներմուծվող ավտոմեքենաների մաքսային գործառնությունները Գյումրի քաղաքում սահուն իրականացնելու նպատակով գործընթացը կազմակերպվելու է փուլ առ փուլ։ Այդ նպատակով հոկտեմբերի 14-ից ավտոմեքենաների որոշ խմբերի մաքսային ձևակերպումները պետական եկամուտների կոմիտեն սկսելու է իրականացնել հյուսիսային մաքսատուն վարչությունում։ Այսպես Վրաստանից և Ճապոնիայից արտահանված և հոկտեմբերի 14-ից Հայաստան ներմուծված թեթև մարդատար ավտոմեքենաների մաքսային ձևակերպումներն իրականացվելու են Գյումրիում գտնվող հյուսիսային մաքսատուն վարչությունում, կամ եթե դրանք սահմանահատել են հայ-իրանական հատվածում, ապա Սիսիանում գտնվող հարավային մաքսատուն վարչությունում։ Սա վերաբերում է միայն արտաքին տնտեսական գործունեության ապրանքային անվանացանկում 8703 ապրանքային խմբին դասվող ավտոմեքենաներին, սակայն չի վերաբերում բեռնարկղերով տեղափոխվող ավտոմեքենաներին։ Տրանսպորտային մյուս միջոցների մաքսային ձևակերպումներն առայժմ կիրականացվեն ապակենտրոնացված եղանակով հայտարարատուի նախընտրած մաքսատուն վարչությունում։ Դրանք են 8702, 8704 և 8705 ապրանքային խմբերում դասվողները, ինչպես նաև 8703 խմբի այն ավտոմեքենաները, որոնք տեղափոխվում են բեռնարկղերով։ Գյումրիում կառուցվող արտաքին տնտեսական գործունեության սպասարկման կենտրոնի շինարարությունն ավարտելուն զուգահեռ այստեղ կտեղափոխվեն տրանսպորտային միջոցների մաքսային ձևակերպումների հետ կապված բոլոր գործառույթներն ամբողջությամբ, պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։